Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակին ելույթը։ Գվեր հաստատենք լիակատար աջակցությունը Երևանի առաջարկին Դոյվոկ լար։ Արևմտյան Հայաստանի զավակները 4 թոկ մեջյան։ Իզմիրի մեջ անտարային հրդեհները մոտեցած են բնակավայրերուն։ Իրանի թեսպան ընդգծած է Հայաստանի հետ հարաբերությունների համագողմանի սարքացման ուղղված քաղաքական վճռականությունը։ 2015 թվականի Գիբրոսին փոստային բացիկն Արտաշես Մեծին կնոջ Սաթենիկ Թագուհին պատկերով աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանը։ 17 օգոստոս տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակ Արմինե Սահակյանի ելույթը։ Անդարձավ Սերվինթաշնային գրին 104-ամյակի նվիրվածի շարժանզում հանդիպմանը, որը ադեն ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյան, ով իր խոսքի մեջ կարևորեց Սերվինթաշնային գիրը որպես հայ ժողովրդի արդարիրավունքներու վերականգնման հիմնական հենարան։ Անընդգծած է, որ հայերը երբեք չպետք է մոռնան իրենց իրավունքներու գիրառումն ու իրացումը։ Խոսնակը անդարձավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Դիգին Լիդիա Մարգոսյանի և Ազգային ժողովի նախագահ Դիգին Նիլի Հարությունյանի ելույթներուն, ովքեր անդարձան Սերվինթաշնային արձականությանը և կարևորեցին այն որպես միջազգային իրավունքին փաստաթուղթ, որը միջօրս մնացած է անավարտ և որը պետք է իրականացվի։ Խոսնակն ելույթի մեջ չհիշատակեց վերցնամին շաբաթաթերթի նոր համարին մասին, որտեղ ներկայացված է նախագահ Արմենակ Աբրահամյանի ելույթը, բլինք ժողովուրդների իրավունքներ ու փորձագիտական մեխանիզմին 17-րդ շրջանի հետ կապված։ Ամսագրի մեջ ներկայացված է նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Դիգին Լիդիա Մարգոսյանի ելույթը բլինք ժողովուրդների իրավունքներ ու փորձագիտական մեխանիզմին նախապատրաստական հանդիպման վերաբերյալ։ Եվրոպական միությունը հադուկ ներկայացուցիչ Դոյվոկ լար ֆիքսինի միկրոբլոգը կքրե։ Գվերը հաստատեն լիակատար աջակցությունը հրադադարին ռեժիմի խախտման մեղադրանքներու հետաքննության համար երկգողմ մեխանիզմ ստեղծելու Երևանի առաջարկին։ Հիշեցնենք, որ այսօր Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը ապատեղեկատվություն էր տարածած, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակեն փածած ադրբեջանական թիրքերու ուղությամբ։ Իսկ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հերքած է ապատեղեկատվությունը, հիշեցնելով հրադադարի ռեժիմի խախտման դեպքերու հետաքննության երկգողմ մեխանիզմ ստեղծելու հայկական կողմին առաջարկը։ Ես կգարծեմ, որ մեր երկրի շահերը կբխեն ընդունիլ և վարիլ քաղաքականությունը, որը կհամապատասխանի մեր սկզբունքներուն հարգանք ազատության, մարդու իրավունքներու և քաղաքացիական իրավունքներու նկատմամբ։ 4 թոկ մեջյան Կալիֆորնիա նահանգի նախկին նահանգապետ 1983-1991 թվականներում զբաղեցուցած է Կալիֆորնիա նահանգապետի պաշտոնը, դառնալով առաջին հայ ազգին մարդը, ով զբաղեցուցած է այդ պաշտոնը։ Թոկ մեջյան ակտիվորեն կբայքայեր հանցագործության դեմ զբաղվել մարդ իրավունքներու հետ կապված հարցերով։ Թոկ մեջյան ծնած է 1928 թվական Նյու Յորքին մեջ, 1980-ականներում տեղափոխված է Կալիֆորնիա։ Հայրը ծագումով այն թափեն էր, մայրը Էրզրում է, որոնք փրկվելով հարևդեմ իրականացված ցեղասպանությունները ներկախտած են Միացյալ Նահանգներ։ 4-ին հրակուրը Եղեռնի Սուհայ դարձած։ Իզմիրի մեջ չի հաջողվել մայրել անտարային հրդեհները, ատոնքավոր միջոցով արագ դարածվին ու մոտեցած են բնակավայրերուն, շարքն վարերը մարդոց կդարհանեն հրդեհին պատճառով, քաղաքն ամբողջությամբ ծածկված է ձուխով։ Կրակը հասած է քաղաքային հիվանդանոցին պատերուն, ասված է հաղորդակության մեջ։ Իրանի զբոսաշրջան և ավտոմոբիլային ակումբի և Արևելյան Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի միջև ստորագրված է համագործակցության մասին պայմանագիր, միջոցառման ներկայ եղած նաև Արևելյան Հայաստանի մեջ Իրանի Իսլամական Հանրապետության թեսպանը։ Իրանի կողմեն համաձայնագիրը ստորագրված է Իրանի Իսլամական Հանրապետության զբոսաշրջան և ավտոմոբիլային ակումբին քործադրի տնօրեն Մոհամադ Հոսեին Սուֆիին, իսկ Արևելյան Հայաստանի կողմեն ավտոմոբիլային ֆեդերացիայի նախագահ Արսեն Մանուկյանին կողմեն։ Արևելյան Հայաստանի մեջ Իրանի թեսպանության հաղորդման այս համաձայնագրին հիմնական նպատակն է թույլատրել Հայաստանի քաղաքացիներու անձնական ինքնաշարժերով այցի Իրան և կարնե դեպասիջ դրամադրումը։ Այս համաձայնագրի ստորագրումը կարևոր քայլ է երկու երկրների միջոց զբոսաշրջության և տրանսպորտային հարաբերությունների ամրապնդման գործին մեջ և կնանպաստի Հայաստանի քաղաքացիներու զբոսաշրջային ուղևորությունների ավելացմանը, ինչպես նաև Իրանի Իսլամական Հանրապետության և Արևելյան Հայաստանի Հանրապետության միջև մշակութային և տնտեսական փոխհարաբերություններու զարգացմանը։ Սաթենի կալանձ արքային թուստրն է Հայոց թագավոր Արտաշեսային առաջին կինը, Արտավազդայի և Տիգրանայի մայրը, որը Հայաստանը մեջ հայտնի հիմնական վիպասան Քեբոսին և 5-րդ դարի հայ պատմիչ Մովսես Խորենացին շնորհիվ։
Փաթսանայուսիսային Կովկասի լեգենդներով սիրված հերոսուհին է։ Խորենացին գրած է, որ Արդաշեսին թագավորության ատենալաները մտած են Հայաստան։ Հայրը ճակատամարտին ախտեն հաղթած են անոնց, իսկ Ալան իշխանին քերի են վերցուցած։ Ալանները նահանջած և դիրքավորված են Գուրի հյուսիսային ափին, իսկ Արդաշես ճամփարած է հարավային ափին։ Ալան Իշխանի սաթելիտ ճարով դիմաց է Արդաշես թագավորը, խնդրելով հանձնել իր եղբորը, որովհետև ազնիվ հերոսներում վայել չէ հավիտենական ճշնամություն սերմանել երկու քաջ ժողովուրդներու միջև։ Լսելով արքայատուստերի մաստուն խոսքերը, Արտաշես սիրահարված է անոր և ցատկելով ցիու վրայեն, լողալով անցած է քետը և արքայատուստերը դարած իր ճամբարը։ Հոդվածին ավելի մանրամասն գնաք ծանոթանալու Սամնյա TV-ին գայքը։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարմնալով սկզբունքներուն և հրաշալիքները կշարունակեն անխափան աշխատանքը նոր մոտեցումներով, ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստականը ինքնակով ազդով չի զբաղվեր։ Անմիջոցով գերազանցեն խավարապես Արևմտյան Հայաստանի պատմության ներկայ և ապագան վերաբերող քաղաքական Իվերն հդեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափացիկ և հասանելի կերպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կառավարության ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցները, ձաջակցությամբ հեռուստական հնարավորություն առավելի կընդլայվին ու կամրապնդվին, մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։